Հրդանային կայանքները և հակատանկային միջոցները։ Հետ նայր, թիկունքից առաջ են շարժում տանկերը և հետևակի մարտական մեխենաները։ Ոնց որ իսկական մարտադաշտ լինի։ Նայիր մեր ռազմական ինքնաթիռներն ու ուղղաթիռները ոչնչացնում են պայմանական հակառակորդի զինտեխնիկան և կենդանի ուժը, ապահովում են մոտոհրաձիգային գումարտակի առաջընթացը։ Նայիր ձախ, այս սկսեցին գործել հակաօդային պաշտպանության միջոցները։ Իսկ հիմա ուշադիր նայիր, այ հեռվում տեսնում ես ուղղաթիռը, մեր հետախույզներն են, նրանց խնդիրն է դարանակալել և գերեվարել հակառակորդի հրամանատարին։ Տեսա՞ր նարե։ Հա։ Տեսնում ես։ Ահա, խնդրեմ, հակառակորդը ջախջախված է և դուրս շպրտված մեր սահմանից։ Անջան։ Հա։ Ոնց է Կարոն։ Հիվանդանոցում ենք, դեռ ոչ մի բան պարզ չի։ Լուրջ։ Ասում են շատ լուրջ է վիճակը, շատ։ Լավ, դե դու ինձ կզանգես, հա։ Արսենը բա ուր մնաց։ Արսենը զինվորների հետ է։ Հաստատ մենակ թե է, չէ՞ խմում։ Հարավոր է։ Բայց շատ լավ արեցինք, որ եկանք, ստեղ շատ լավ է։ Հավա, չէ։ Շատ։ Սա իմ աշխատանքն է, իմ կյանքը։ Նարեջան, ստեղ ես ինձ շատ լավ եմ զգում, ուղղակի երջանիկ եմ, արծվի նման։ Գիտես ինչ, բանակ Նարեջան, ամեն տեղ էլ կա, բայց մեր հայկական բանակը ուրիշ է, մեր բանակը ուրիշ նշանակություն ունի, մեր զինվորը ուրիշ նշանակություն ունի, մեր բանակը պիտի ուժեղ լինի, ու քանի մենք կանք, ու մեզնից հետո եկողներն են, պիտի պահեն ես բանակը, որ երկիրը պահեն, երկրի տերը լինի։ Ենքան հպարտ եմ քեզանով։ Որ քո նման հայր ունեմ։ Իմ պապան ես դու։ Աննա, ոնց է Կարոն։ Դու որտեղից գիտես։ Այդ երկար պատմությունը ես ուղղակի պատական անցնում եմ, տեսա, ես եմ բերել։ Լավ, մի խոսքով այդ կարևոր չի, դու ասա ոնց է։ Հենց նոր հայրը դուրս եկավ բժիշկի մոտից։ Ու ինչ ասացին։ Աննա, ինչ ես լացում, ինչ ասել բժիշկին։ Մեջքն է վնասվել, կյանքը կփրկեն, բայց էլ չքայլի երբեք։